İyiyim, düz. Hem de örtbal dedaz mı masın? Olsun ben. İyiyim, aşk gelin. Neyden ben tezi uçak dedim. Neyden mamı kuyak dedim. Kapkazi ted dik derap kosere. Legat desa bohça verak dinerin. Daştı tüzak, karıt kaynat nahtibat. Hatı çadır, dostı dvadır nahtibat. Hay naşada, türkü rıcız derdi. Ented nahtiban, amına hazır derdi. Nahtı duran, türü badere. Et mod derdi. Nachtwand die groß, Saligram Nachtwand die Basen, Rasta Basen, Tedrüber Karlswand, et um Sarme der Rayonen. Und das mit Nenk Ani, Ben Said, mit Nenk Tanel. Շինոր մեր է մատիկը դաշտ է գյուղը որ նստում ենք ոչինչ խանգարում չէ գյուղը որ նստում ենք պապաս նայում էր ասում էր այ եսի մեր ճամփ եմ թուրքեր ներերում են մեր կողմից տեղից ասում էր եսի մեր ճամփ եմ ես կար ասի որ սենց անցնի կբաժենք մենք Ձեր պապան որտեղից էր ծնունդով հայրս բանից այլ է մամա խապլեցի այլ է չէ հայրիկը հայրիկը խապլեցի խապլեցի այս կողմերի ձեննական մոտ նա հին անուն է նա ես հիմա թազայա չգիտեմ հին անունը խապլուի է թազանը բուսանա բուսանա թազանը բուսանա